Pavel Grigoryan-ի հետ կապված բացահայտումները շարունակվում են։ Ձերբակալվել է նաև Grigoryan-ի աներորդին։ Facebook-յան հասարակությունն էլ իր հերթին է բացահայտումներ կատարում, և համացանցում պարբերաբար հայտնվում են գեներալ Grigoryan-ի մասին տարատեսակ տեղեկություններ։ Դատարանը մեծ գործ ունի անելու, բայց հասարակությունն արդեն գնահատական տվել է։ Քաշմիրում կրքերը կրկին բորբոքվում են, զինյալները երեկոյան հարձակվել են ոստիկանական մեքենայի վրա։ Երեք ոստիկաններ վիրավորվել են, որոնցից մեկը մահացել է։ Քաշմիրի այս թաղամասը շրջափակված է։ Հնդկաստանը դեռ չի շտապում Պակիստանին մեղադրել տեղի ունեցածում, իսկ Պակիստանը չի փորձում բարձրաձայնել այս դեպքը։ Այնտեղ այս պահին պայթունավտանգ իրավիճակ է։ ԱԱՏՆ-ի սահմանափակվում Մամվել Գրիգորյանով, աստիճանաբար ընդլայնվում է հետաքրքրությունների օբյեկտները։ Քրեական հեղինակությունների ծալցում կատարվեց ակումբների թիրախում Յանսներ։ Այնտեղ են խախտումներ հայտնաբերվել, այսպես շարունակվելու դեպքում ներիշխանությունները կարող են բացահայտել ամեն ինչ, բայց վտանգ զգացողներն էլ կարող են համախմբվել և հակահարված տալ։